թվաց Ադել, թե դու իսկապես սկսել ես ինձ քիչ սիրել։ Ինչ ես տենց ասում։ Դե շատ զորով ասեցիր, որ ինձ սիրում ես։ Վայ գոռել մի սկսիր, նոր չէիր արից ներողություն խնդրեցինք։ Բայ ինչ ես տենց լարված Ադել։ Ուղղակի նենց արագ տանից դուրս եկա, որ հեռախոսս տանը մոռացա։ Մաման իրան տենց լավ չի զգում, ուզում եմ զանգեմ իմանամ ո՞նց է։ Հա ինչ խնդիր, առիմով զանգի Ադել։ Ես էլ հիմա կգա։ Անցած գիշերվանից տեղս չեմ գտնում։ Մարմինս կրկին քեզ ա տենչում, գոռ։ Մեր սուրճ այսակը բերեն։ Խոսացիր մամայի հետ։ Հա, մաման վատ ա, ուզում եմ տուն գնամ։ Բայց ինչ ա եղել, որ վատ ա զգում, Ադել։ Չգիտեմ, գոր, երևի ճնշումն ա բարձացել։ Արի գնանք տուն։ Լավ, գնանք։ Ռոբ։ Ռոբ, ուր ես։ Երբ ես գալու դու հետդ խոսալու բան կա։ Ապար ես տուն չեմ գալու, որովհետև սիրելի տատիկը ինձ տնից դուրս ա վռնդել։ Մի անկապանկա բաներ խոսա, հա։ Արի։ Արա լուրջ եմ ասում քեզ, ես տուն չեմ գալու, վսյո։ Ինչ ա նշանակում տատը քեզ տնից անելա։ Հենց էտել նշանակում ա։ Իմ նյարդերը քարից չի, ու ես էլ չեմ կարողանում հանդուրժել ձեր այս լկտի պահվածքը։ Դու իրոք Ռոբին տնից դուրս ես անել։ Աղբերդ հիմարի մեկնա ու չի հասկանում, թե ինչ ա խոսում և ինչ ա ուզում ես կյանքից։ Տատ կներես, բայց քո սահմանները արդեն անցնում ես։ Ստացվում անենց, որ ոնց որ դու հրամայես, նենց պետք ա ապրենք։ Ոնց ուզում ես մեկնաբանի։ Ես արդեն հոգնել եմ, պայքարել ձեր բարորության համար, հոգնել եմ։ Իսկ քեզով ա խնդրել, որ մեր համար պայքարես։ Այ չեք խնդրել, որ այսօր վթարի ա ենթարկվել Մանեն, և դա քո պատճառով ա։ Իսկ կարող քո պատճառով էլ Եվան ա ինձ հեռացել։ Ուտ ինչի դուք միասին էիք, հիմա էլ հեռացել ա, հա։ Հա տատ, ես սիրում եմ Եվային, ու մենք ընկերություն ենք անում, բայց ինչ որ մեկի ձեռները խառնեց ամեն ինչ, ու ես իմանալու եմ, թե դա ով ա, ու իրա պատժի մեջ շատ կոպիտ եմ լինելու։ Լավ գոր, դու գնա տուն, ես գնում եմ տուն։ Ադել, ինչ ա պատահել քեզ, սաղ ճանապարհին հետս մի բառ չխոսացիր։ Ոչ մի բան, ուղղակի տանը լարված վիճակը ու այդ ամենի վրա սազդում ա։ Լավ, դե արի գնանք, ես էլ եմ ուզում տիկին Մարտային տեսնեմ։ Չէ, մաման իրան լավ չի զգում ու չի ուզենա, որ դու իրան այդ վիճակում տեսնես։ Ես գնամ տուն, տենամ տանը ինչ վիճակը ու քեզ կզանգեմ կասեմ, լավ։ Լավ, բայց Ադել, կարողա ուրիշ բան ա եղել ու չես ասում։ Իսկ ինչ պիտի լիներ։ Չգիտեմ Ադել, ուղղակի հարցնում եմ։ Չէ, ամեն ինչ նորմալ ա, գնացի։ Լավ։ Pa.
Փաստորեն ինձ խապել ասել ընկերներիս հետ եմ։ Իսկ իրականում ինչ որ Լիլիի հետ գիշերը անցկացրել։ Բայց ինչի համար, հա՞։ Երևի այդ ձևով փորձելա վրեժ լուծի։ Դե հա ինձ ու Աբելին են օրը մեր տանը միասին տեսավ։ Երևի հենց դրա համար էլ ինձ ուրիշի հետ դավաճանեց։ Այն ճապուշն եմ ես։ Պետք չէր Աբելին տուն հրավիրել։ Պետք չէր տրվել պահի ազդեցությանը։ Ես ինչ արեցի ես։ Դե հերիքա ինձ հակաճարես։ 180 աստիճանով դու փոխվել ես։ Դու անճանաչել ես, Դավիթ։ Քո կարծիքը իմ մասին ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Ու դրա մեղավորը դու ես։ Հիմա զանգի Ռոբին, ասա թող տուն գա։ Դու ինձ չասես, թե ես ինչ անեմ։ Ես չեմ զանգելու։ Նա տուն կվերադառնա այն ժամանակ, երբ որ կհասկանա իր սխալը։ Նա դեռ ինձանից ներում ա խնդրել։ Բայց ինչ դաժանքին ես դու տիկին էլիս։ Ես ո՞նց ես վարվում թորների թեթ, հա՞։ Ես դա անում եմ ձեր լավի համար։ Իսկ դուք դա չեք հասկանում, որովհետև անհասկացող եք։ Շնորհակալ ենք տիկին էլիս, սրտան շնորհակալ ենք։ Հիմա զանգում ես Ռոբին, թե չէ։ Չեմ զանգելու։ Շատ լավ։ Ուրեմն ես էլ ստեղ չեմ մնա։ Լավ եղիր, ամրոցի միայնակ թագուհի տիկին էլիս, որտեղ աղբերս ընդեղել ես։ Դավիթ, Դավիթ, սպասի։ Խնդրում եմ, ինձ հնարավորություն տուր ապացուցելու, թե ինչքան կարևոր ես ինձ համար։ Դու կյանքս ուրախությամբ ես լցնում ապրելու, գիշ բաներ անելու, ժայռու կտուր բարձրանալու, լիաթոք ծիծաղելու, երգելու։ Ես առանց քեզ ամեն օրեն կարոտում եմ, Եվա, հասկանում ես։ Հա, ես մեր տան բոլոր անդամների ճակատագիրը գրում եմ, բայց դու այդ գրի մեջ չկաս։ Հեռացի Դավիթից, մի դժբախտացրու այդ տղային։ Եթե ես մի անգամ էլ քեզ նրա կողքին տեսնեմ, երդվում եմ։ Ես նրան կդարձնեմ բոմժ ու կնետեմ փողոցները։ Հերիք եղավ, էլ նյարդերս չեն դիմանում։ Եվ, չեղը, ես ինձ ուղակի վատ եմ զգում։ Խնդիրներ ունես, Դավիթի հետ է կապված։ Արի գրկեմ քեզ։ Լյոսիկ ջան, շորերը մեկ-մեկ լղա էլի, շանհոտ է գալիվրից արդեն։ Բարդ բան ես ընտանիքը, հոգնել եմ արդեն նորով։ Որը մեկնել ասին չից ես հոգնե, լտեների վիճակը նայի, ին կուխնյայի ամաները հել է իրան ավտում արդեն։
չես համաչում դու։ Ուրեմն ես ամբողջ օրը քեզ ծառա եմ, տարբեր, լվա։ Չգիտեմ, իսկ դու բողոք ես ինձանից, ոնց որ մոխրոտի կլինեմ։ Հապա մոռացել ես կյանքս։ Ասում եի, որ օրը իրար հետ ապրենք, ապրել ես ոնց որ հեքիաթի։ Մեն տեսել այլ հեքիաթասա։ Ժամը 5-ին կսպասեմ։ Ես ի՞նչ անորո։ Ո՞վ է քեզ ժամը 5-ին սպասելու։ Սպասես է հիշեմ կյանք։ Փաստորեն դու իրոք ինձ դավաճանում ես, այ տականք, ես ապացուցելու եմ։ Դու էլ սպասի։ Արա բանն է դի, այդ փրի կլենտներից է։ Պրոստը տվելա թուղթը, որ հիշեմ ժամը 5-ին իր խանութ եթամ կյանք։ Չեմ հավատում նորո։ Չեմ հավատում, դու սպասի, ես ապացուցելու եմ, որ դու ինձ դավաճանում ես, դու էլ սպասի։ Սնա ինձ անելը, որ վերջը համոզի։ Կսպանեմ քեզ։ Որը բայց ես հղիությունից ծանր բանը, լրի վերևի հարգերը տարելա։ Այդ մի հատ էլ ձեռես, հա ինձ առնում։ Գիտես ինչ, դե որ տենց ինքդ էլ քո շորերը կլվանաս։ Եղավ։ Ո՞նց զարմացի դելի։ Մթում ով էր մինչև այդ լվում, ես էի անում։ Մենակ թողես մերը մեծ-մեծ փրթի։ Ես չի դաստիրակացը, այն խնդրեմ։ Մի, ծը կտամ գլխի տեսի։ Արա Լյուսիկ ջան, ինձ հավես ես խանդում, մարդու դավաճանել է գալի։ Հա Հա գնա։ Փաստորեն սիրած է սպամ գոր։ Մի շաբաթ չկա, որ նշանվելենք, իսկ դու արդեն ուրիշի հետ հանդիպման ես գնում։ Փաստորեն է սա հալինելու քեզ հետ իմ կյանքը։ Բայց դու ես ինչ սրիկա ես։ Ես զոհ եմ իմ սերը, իմ զգացմունքները, կողքիդ լինեմ, քեզ հետ նշամ եմ, իսկ դու ինձ խափես գնաս ուրիշի հետ գիշեր անցկացնելու։ Չեղավ, ես քեզանից հեռանալու եմ, բայց մինչ այդ պետքա վերջնական համոզվեմ, որ դու սրիկա ես, որ տականք ես։ Ադե, բանա աղել աղջիկս։ Չէ մամջան, ոնց էր Ժասմենը։ Էր ոնց պիտի լիներ։ Ընկճված, ահավոր հոգիկ անվիճակում էր, մեծ երեխուն նայելից սիրտս կտոր-կտոր էր լինում։ Ծաներ կորուստը։ Աշխարհի ամենամեծ անարդարությունն է եղել, մայրը մահացել։ Ադե, ինձ նայիր, գոռնակ ես վիրավորել, չեմ հասկանում, այդ երբ գնացիր, հանդիպեցիր, երբ հասցրիր հետ գալ։ Մամ, մի փոքր վիճելենք կանցնի։ Անկեղծ ասած, ես ձեզանից բան չեմ հասկանում։ Ադել մի հատ քեզ նայիր, վրատ գույն չկա։ Լսի, ես ի՞նչ տեսակ հարաբերություններ են, ես ի՞նչ տեսակ սեր է, դուք սա սեր եք անվանում։ Մամա, մի չափազանցրու։ Լսիր, մի հատ ինձ նայի, ես էլ դու էլ շատ լավ գիտենք, որ դու այդ տղային չես սիրում։ Իզա շատ վատ, Ադել, և քեզ համար, և նրա։ Իրա համար էլ, հա։ Այո, իրա համար ավելի վատ է։ Դու չգիտես, եթե ընտանիքում կինը տղամարդուն չի սիրում, դրանից վատ բան լինել չի կարող, բալես։ Որովհետև այդ տղամարդը ընտանիքում ուղղակի գնալով դեպրեսիայի մեջ է անկնում, հիվանդանում է, անաշխատունակ է դառնում, ինչ ասեմ։ Մամա, խնդրում եմ, մի շարունակի։ Բալես, ասում եմ, որ լավ մտածես, հասկացիր, ընտանիքում տղամարդը կնոջ սիրուց է սնվում, նրանից է էներգիա ստանում, եթե այդ ընտանիքում կնոջ կողմից սեր չկա, ուրեմն այդ տղամարդը ուղղակի դառնում է անհաջողակ։ Մամ, ես հիմա այն շատ վատ եմ զգում, խնդրում եմ, մի շարունակի։ Դե ես էլ գիտեմ, որ վատ է զգում, դրա համար եմ ասում, բալես, լավ մտածիր, սա քո կյանքն է, մտածիր կյանքիդ մասին, քանի դեռ ուշ չի, ցավը տանեմ, խնդրում եմ։ Ալեքս, շնորհակալ եմ, որ այս ծանր օրով կողքիս էիր։ Շնորհակալ լինելու կարիք չկա։
հիմա ոնց լցնեմ այս դատարկությունը։ Երբ մայրս կար, այս տունը լիքն էր նրանով։ Իսկ հիմա ես չգիտեմ ինչ եմ անելու մենակ։ Այս պատերը ինձ վախեցնում է, խեղդում է։ Ժաս, դու պետք է ուղղակի ուժեղ լինես ու ամեն ինչ փորձես նորովի սկսես։ Ես չգիտեմ ոնց են դա անում։ Չեմ հիշում, որ գրքում եմ կարդացել, բայց այնտեղ գրված էր, որ ցավի ամենամեծ բուժիչը դա արվեստին տրվելն է։ Բայց ես երկել չգիտեմ։ Դե նկարի կամ կարաս գիրք գրես։ Գիտես, մորս երազանքն է եղել, որ ես ստեղծագործեմ։ Ես գիրքը գրեմ ու կնվիրեմ նրա հիշատակին։ Դե հիմա կարաս իրականացնես մամայիդ երազանքը։ Շնորհակալ եմ։ Այ փաստորեն դու կարգին տղա ես, հա՞։ Աղբորդ խաթր լքել ես տիկին Էլիզի թագավորությունը։ Ռոբ չեմ դիմանում, լուրջ եմ ասում, էլ չեմ դիմանում։ Ասում ես Եվան զանգերը չպատասխանում։ Չէ, ու վստահ եմ տատումատը տեղ Դերում ես ոնց են կարում, գնում ենք եվ այն ստուրմ, մտնում ենք ներս, լուրը ջարդելով, ասում ենք աղջիկ ջան, ինչի մեր զանգերին չես պատասխանում։ Ռոբ, ինչեր ես խոսում, լրջացի էլի։ Այլուր չեմ ասում, հաստորեն դու տենց լուրջ սիրա արված ես, այս կատակ եմ անում, դու լուրջ ես ընդունում։ Արի գնենք եվ այթե թարցրետ լուցի։ Բայց ոնց։ Ինչը ոնց, արա, երբ որ քո ամենագետո ամենախելացի, մեկ էլ ամենասիրուն աղբերը քո կողքն է, դու մտածելու բան չունես, հասկացա՞ր։ Գորքես խնդրել էի, չէ՞, որ չգաս։ Ինչի ես եկել։ Շատ անհանգիստ էի ադել, համ քո, համ մամայի համար։ Մաման իրան արդեն նավազգում ու պարկած է։ Իսկ դու։ Լսի ադել, ինչ անեմ, որ գոնե մի քիչ ճպտաս, հա։ Ասեմ, բայց ինձ թվում է, որ չես անի։ Դու ասա, տես ես անում եմ, թե չէ։ Կտաս հեռախոսը, ուզում եմ մեր նշանդրեքի նկարներից նայեմ։ Դու էլ գնա ինձ համար սուրճ տիր։ Հա, տամ, ադել, ուղղակի տենց նկարներ չունեմ հեռախոսի մեջ, բոլորը կոմպի մեջ եմ գցել։ Դու տենց մի պահի, հեռախոսը դու ինձ ինչ որ պետք է, ես գնայեմ, լավ։ Օր, ադել, դե ժպտա, որ գնամ քո համար սուրճ տանեմ։ Ջնջումա նամակագրությունը։ Սիրտս, ես էլ քո մասին էի մտածում, ինչ հաճելիա, որ օրվա մեջ ինձ հիշում ու սմայլիկ ես ուղարկում։ Ոնց ես։ Լավ, անհամբեր սպասում եմ մեր նոր հանդիպմանը։ Կգրեմ։ Դրեցի, նայեցիր նկարները։ Հա։ Լավ նկարներ կային։ Իրոք շատ սիրուն էին։ Հա։ Այսօր քեզ զբոսնելու հավես ունեի, ապսոր շուտ ու մեկանք։ Մաման իրան արդեն նավազգում, կարանք գնանք մի քիչ մանգանք։ Ադել, բայց ինչ փոփոխական բնավորություն ունես։ Ես պետք է ապացույցներ ունենամ, որ դու ինձ ստորաբար դավաճանում ես, գոր։ Դե սուրճը խմենք, դուրս գանք։ Ըհը։
բուբես ինչտեմ ես։ Ախր ես երբեի կող խելքին ինգե, որ իմ անգա, կանի ուշ ճարի հետ կնանք։ Արա, սաղ կյանք տատուտ խելքին ես ընգել, դրա մարը լես որուն ես, իմ անգի իմ խելքին ու տես ես աթե ինչ էր արնելու, որնը պատուանը։ Հենա ոնց որ։ Արա, ոնց որը որնը, կարող մտը սանկաճի ծենյակ, ասես բարև ձեզ, ես ձեր ապագա պեսան եմ։ Չաստատ հենա։ Դե գնա Ինչն ասել է բարձր, հելը բարձացի ուսերից, քանի կիլո ես։ Հելը շուտ ալ է, արա մենակ ողնը շարվես չջարձես խնդրումը, գնա։ Ցածր խոսամ, ձեր բարձր խոսամ ես արա, գնա մեկ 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 ոյ չող։ Արա տենաս կարոմ է նորմալ խոսատը գինամ ունքնեմ։ Հալո։ Հոբուր։ Ե, սխես լացում։ Կոմոտ վապշետը լացասնել է ուրիշներին ավելի լավ աստացվում։ Հոբ շատ եմ խնդրում արի էլի ուզում եմ հետը տխոսամ։ Աղջիկ ճան։ Ես քանի կար ես էի ուզում գայր ինձ էր, ծրում իմա դու ես ուզում, որ ես գամ։ Հառոբ շատ եմ խնդրում հենց իմ հարին տունելի։ Հալավ գալիս եմ, բայց մի պայմանով, պտի խոստանաս, որ ամեն ինչ պատմելու ես ինձ ու ճիշտը։ Հա, երդվում եմ, ամեն ինչ կպատմեմ։ Լավ, որ մեն մետ կարտոշկա ժարի, տարա սոված մերնում եմ, եսը գալիս եմ։ Նա։ Արա դավու, դավ, էլը սրանայի որ չի լսումա, դավու, սրանայի որ չի լսումա, խնդրում եմ Եվա, պետք չի, որ ամեն մի իրադարձություն մեր բաժանման պատճառ դառնա։ Դավիթ, դու սիրում ես քո կյանքը, քո աշխատանքը, քո ապրելակերպը սիրում ես, ճիշտ ասա։ Իհարկե սիրում եմ, ես իմ աշխատավայրում իմ տան ինձ լիարժեք եմ զգում։ Ուրեմն ամեն ինչ ճիշտ է։ Լսի, Դավիթ, դու իմ կյանքում հանդիպած ամենալավ տղան ես, ես լուրջ եմ ասում, ու ես չեմ ուզում, որ դու ես ամեն ինչից զրկվես։ Դու էդ արդեն անում ես ու ինձ զրկում ես քեզանից։ Լսի, եթե դու ինձ գոնե մի քիչ սիրում ես, մի քիչ, հենց հիմա վեր կացու գնա, խնդրում եմ։ Հենց հենց Եվա, դու առանց բացատրության, առանց պատճառ ինձ քո կյանքից անում ես։ Ես քեզ չեմ ուզում վիրավորը։ Լուրջ ես ասում, կներես, բայց չեմ ավատում։ Եվա։ Մամոնը, Դավիթ, հենց հիմա ստեղից գնա։ Ո՞նց գնա։
Ոնց ուզում ես գնաս չի հետա գրկրում, շուտ արա, ապելի կեզ իմ աստեղ տեսնիր գլուխդ կջարդեր։ Եվա։ Գալիս եմ, մամ։ Սեմ, դեռ չափես։ Որտեղ ես իմացար, որ ես եմ։ Քայլերից հետ, շնչառությունից հետ։ Կներես, Մարթա, կներես, որ չէի կատում չկարողացա, որովհետև ուզում էի մենակ մնալ։ Հարցեր ունեի ինքսինց հետ պայմանավորվելու։ Եվ ինչ, պայմանավորվեցի։ Այո, պայմանավորվեցինք, որոշեցի, որ դու պտի իմանաս հետ, դու պտի իմանաս ճշմարտությունը, որտև դու արժանի ես դրան, ինչքան էլ դա դառնա ու ցավացնող, բայց դու պտի իմանաս ճշմարտությունը։ Ռոբի, ես ինչքան էլ վիճամ քո հետ, սրտիս խորքում գիտեմ, որ դու միակ մարդն ես աշխարհում, ով ինձ անկեղծ սիրում է, չգիտեմ, որ արժանիքներիս համար, բայց իրոք սիրում է, ու դրա համար էլ ես իմ կյանքի մասին քեզ ուզում եմ ամեն ինչ պատմեմ, ուզում եմ, որ դու իմ մասին ամեն ինչ իմանաս։ Նառան իմ քույրն է, բայց հարազատ չէ, ես մանկատան երեխա եմ եղել, ինձ որդեգրել են։ Մենք ճիշտ է հարազատ քույրեր չենք, բայց ես իրան շատ եմ սիրում, մենք հարազատ քույրերից էլ հարազատ ենք իրար համար։ Նառան ոչ մի հարազատներ չուներ, երբ նա ընդունվեց համալսարան, ես գիտեի, որ նրա տանը ինչ-որ դժբախտություն է եղել, ծնողները վթարից մահացել են ու ինքը մնացել է քրոջ հետ մենակ։ Սկզբում շատ համեստ աղջիկ էր և հետ ամենը իմանալով ես ավելի ուշադիր է իրա նկատմամբ։ Հետո նառան ընկավ շրջապատ, սկսեց հանդիպել տղամարդկանց հետ, դասերին պատրաստված չէր գալիս, ես էլ նեղվում էի դրանց։ Հետ են ժամանակ էր, երբ դու Ադելի հետ արտասահմանում էիր ծնողների մոտ։ Մենք շատ վատ վիճակում էինք, ուսման վարձը վճարելու ու անգամ հաց առնելու հնարավորություն չունեինք, տան վարձն էլ չէինք կարողանում վճարեինք, ու նառան սկսեց տարիքով տղամարդկանց հետ հանդիպել։ Այդ մարդիկ գալիս էին մեր տուն, խմիչք էին բերում, ծխախոտ, ու ես էլ ներքաշվեցի այդ ամեն ինչի մեջ։ Հետո ես էլ չհասկացա, թե ինչպես դա ստացվեց, մենք կապվեցինք իրար հետ, դա ուղղակի խենթություն էր, ինքը իմ կարիքն ուներ, ես էլ իրա ներկայության կարիքն ունեի, ուզում էի, որ անընդհատ աչքիս առաջ լինի, դա սեր չէր, Մարթա, ուղղակի պահի թուլություն էր դա։ Ծեմ, դու կապվել ես երիտասարդ աղջկա հետ ու իր հետ սիրային կապի մեջ ես եղել։ Դա ընդամենը մի քանի անգամ ա եղել, Մարթա, ես հասկացա, որ սխալ ճանապարհի վրա եմ ու փորձում իր աղջկան էլ բացատրել, որ ինքը սխալ ճանապարհի վրա է, ես ամուսնացած մարդ եմ ու սիրում եմ իմ կնոջն ու ընտանիքը, բայց նա… Բայց նառան արդեն սիրահարվել էր Սեմին, ես հիմա եմ հասկանում, որ դա երևի սեր չէր, չգիտեմ, երևի հոր ջերմություն էր գտել Սեմի մեջ,
չեմ կարա բացատրեմ։ Նա չի ուզում հեռանալ ինձանից։ Դու չես պատկերացնում, դա ինչ տառապանք էր։ Ես մեղքերի զգացողությունից չգիտեի ինչ անել։ Դու ինձ հարվածել ես, Սեմ։ Դու մեջքից ինձ հարված ես հասցրել։ Ես դա միտումնավոր չեմ արել, Մարտա։ Ես էլ չգիտեմ, թե ինչպես ստացվեց։ Լսիր, երբ դա նա կսրտումը տա, ինչ կարևոր է, թե դա միտումնավոր է եղել, թե միամտաբար։ Երբ որ նառան համոզվեց, որ իր ու Սեմի կապը իսկական խայտառակությունը ու որ ինքը սիրուհուց ավելին չի կարա լինի Սեմի համար, շատ վատ վիճակում հայտնվեց ու հենց այդ ժամանակ էլ ինքնասպանության փորձ արեց։ Կուրսով գնացել էին քեֆի ու նառան տենց էլ տուն չեկավ, ես իրան շատ երկար սպասեցի, հետո մենակով դուրս եկա փողոց, որ իրան փնտրեմ։ Հետո ձորում գտա, ողնաշարը վնասված, ինքան մարդ եմ խապել Ռոբ, լրագրողներին, ծանոթներին մեր, ասել եմ, որ նառան մահացել է, որովհետև շատ էի ուզում Սեմին գտնեի ու ինքը սպանեի, որովհետև ինչի միջով որ ես եմ անցել, ինչ տառապանքներ որ ես եմ տեսել, ոչ մեկ չի հասկանա։ Ու գտար։ Հատուկ չգտա, ուղղակի կյանքը մեզ հանդիպացրեց։ Իրակինը գտավ ինձ ու խնդրեց, որ իր ամուսնուն գայթակղեմ, որպեսի փորձի ամուսնուն, ամուսինն իրեն դավաճանում է, թե չէ։ Էն էլ պարզվեց, որ այդ կնոջ ամուսինը հենց Սեմն է։ Դավաճան, ոնց կարող էի, ես ես կան տարի, կես էտ ապրել ու շիմանալ, որ դու ինձ դավաճանում ես, Սեմ, ոնց կարող էի։ Մարդա, խնդրում եմ կես, Մարդա, դա ընդամենը պահի թուլություն է եղել, ես կես խնդրում եմ, Մարդա, կես անիս թանկես կյանքում, ինձ ոչ ինչ չունեմ ես։ Սուտա, ես էլ ոչ մի խոսքի չեմ հավատում, Սուտա մրի մի խոսքի։ Մարդա, ես պատրաստ եմ ամբողջ կյանքս ներողություն հայցել կես անիս, Մարդա, խնդրում եմ կես։ Պետք չին, թող ինձ, դու էլ ինձ համար գոյություն չունես, լսում ես, ես բաժանվում եմ կեզնից, լսում ես, բաժանվում եմ։